Az gönlü ve hargeli poğnağa, hargeli gorgun kerner. Ես հակիրճ կներկայացնեմ կատարված աշխատանքի թվային տվյալներ և կներկայացնեմ նախագիծը, որով հանձնաժողովը ունի որոշում առաջարկելու ազգային ժողովին ժամկետը երկարացնելու առումով. 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով ստեղծված ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը աշխատանքների ընթացքում պահանջել և ստացել է 4154 գաղտնի և հուշ գաղտնի տեքստային և գրաֆիկական փաստաթուղթ 14000 էջից ավելի ծավալով, որոնց մանրակրկիտ ուսումնասիրությունը դեռ շարունակվում է Հանձնաժողովի պատգամավորների և ընդգրկված փորձագետների կողմից որոշվել է հրավիրյալների ցանկը, որի հիման վրա հրավիրվել են և շարունակվում են հրավիրվել գործող և նախկին զինվորական ու քաղաքական բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հանձնաժողով են դիմել պատերազմի բազմաթիվ մասնակիցներ և զոհվածների հարազատներ, որոնք նույնպես անհատական կարգով հանձնաժողովին են ներկայացնում բազմաթիվ տեղեկություններ և տեսածայնային նյութեր։ Վերնշված լսումների և զրույցների ընթացքում ստացված տեղեկությունների արդյունքում առերեսություն է առաջանում լրացուցիչ ուսումնասիրման նպատակով դիմել համապատասխան կառույցներին և ստանալ փաստաթղթերի նոր քանակություններ։ Հրավիրյալների լսումները շարունակելու և փաստաթղթերի նոր ծավալ ուսումնասիրելու նպատակով անհրաժեշտ է իրականացնել հանձնաժողովի աշխատանքների հաջորդ փուլը, որի համար խիստ անհրաժեշտ է հանձնաժողովի գործնեության ժամկետը երկարացնել ևս 6 ամսով։ Ես ասեմ, որ սա վերջին երկարացումը կլինի և մենք հանձնաժողովի նիստով հաստատել ենք այս բանը և քաղվածքը ներկայացնեմ ձեզ, որ հանձնաժողովը խնդրում է, որպեսզի 6 ամսով երկարացվի հանձնաժողովի աշխատանքները։ Շնորհակալություն։